Հարգելի գործընկերներ, առաջարկված նախագծով առաջարկում ենք պետական բյուջեից համաֆինանսավորմամբ մարզպետարաններին տրամադրել 268.5 միլիոն դրամ սուբվենցիոն ծրագրերի համար գումար հատկացնելու ակնկալիքով, դրանք վերաբերում է 18 բնակավայրերի 20 սուբվենցիոն ծրագրերի։ Ըստ մարզերի բաշխվածությունը հետևյալն է. Արարատի մարզ 3 ծրագիր 54 միլիոն, Արմավիրի մարզ 6 ծրագիր 81 միլիոն, Գեղարքունի 5 ծրագիր 158 միլիոն, Կոտայք 2 ծրագիր 202 միլիոն դրամ, Լոռու մարզ 2 ծրագիր 35 միլիոն, Շիրակի մարզ 1 ծրագիր 4.6 միլիոն և Սյունիքի մարզ 1 ծրագիր 53 միլիոն դրամ։ Այս ծրագրերը բոլորը ավարտված են և կառավարության պարտավորություն ենք մենք իրականացնում շինարարներին իրենց առած աշխատանքի համար վճարելով։ Այսպիսով մինչև այս պահը 2022 թվականի հունվարից սկսած մենք արդեն 229 ծրագրի համար 5.6 միլիարդ դրամ տրամադրել էինք և ևս 20 ծրագրի համար այսօր ենք տրամադրում, ընդհանուր կստացվի, որ արդեն 249 ծրագիր այս տարի հունիսի 17-ի դրությամբ ավարտում ենք և 5.9 միլիարդ դրամ հատկացնում ենք այս աշխատանքների համար, խնդրում եմ հաստատել։